Նախորդ մեր թողարկումը ավարտեցինք նրանով, որ Սևերի պայմանագրի ստորագրման ժամանակ ռուս-թուրքական կամ այլ կերպ ասած բոլշևիկա-քեմալական հարաբերություններում տեղի են ունենում այնպիսի զարգացումներ, որոնք հետագայում ճակատագրական հետևանքներ պետք է ունենային բովանդակայության համար։ Առաջին աշխարհամարտում Օսմանյան կայսրության պարտությունը և տարածքների սպասվելիք կորուստները Թուրքիայում առաջ բերեցին ազգայնական կամ այլ կերպ ասած միլի շարժում, որը գլխավորում էր թուրք գեներալ Մուստաֆա Քեմալը։ Այս շարժման նպատակը Թուրքիայի տարածքային կորուստների հնարավոր կանխումն էր և ազգայնական գաղափարաբանության հիման վրա խարիսխված թուրքական հայրենիք կամ ինչպես իրենք են ասում վատան պետության կերտումը։ Վերագրավել Օսմանյան կայսրության տիրապետության տակ գտնվող նախկին տարածքները Բալկաններում, Հյուսիսային Աֆրիկայում և Մերձավոր Արևելքում այլևս անհնարին էր։ Հետևաբար քեմալականների թիրախ են դառնում հիմնականում հայկական պատմական կենսատարածքները և մասամբ նաև հունական տիրապետության տակ գտնվող որոշ շրջաններ։ Ասվածից առավել քան պարզ է դառնում, որ քեմալականների այս ծրագրի իրականացման ճանապարհին առաջնային խնդիր էր հայկական սեպի, այն է անկախ և կենսունակ հայկական պետականության ոչնչացումը։ Այդ խնդրին էին նվիրված թուրք ազգայնականների կողմից 1919 թվականի հուլիս-օգոստոս ամիսներին Կարին քաղաքում, իսկ արդեն սեպտեմբեր ամսին Սվաս քաղաքում գումարված համաժողովները։ Այդ համագումարների դրույթները իրենց տեղն էին գտնում 1920 թվականի հունվարի 28-ին ընդունված ազգային ուխտ կոչվող ծրագրային փաստաթղթում։ Վերջինս բաղկացած էր նախաբանից և 6 կետից, որոնք հիմնականում հայկական հարցի փակման սկզբունքով արձանագրում էին Թուրքիայի տարածքային ամբողջականության հարցի լուծումը։ Ըստ այդ ազգային ուխտի, թուրքական տարածքներ էին և են հռչակվում ոչ միայն ողջ արևմտյան Հայաստանն ու Կիլիկիան, այլև նախկինում ռուսական կայսրության տիրապետության տակ գտնվող, իսկ այդ պահին դեֆակտո և դե յուրե Հայաստանի Հանրապետությանը պատկանող Կարսի մարզը, միջև Արաքս և Ախուրյան գետերը։ 1920 թվականի գարնանը անտանտի երկրները Անգլիայի առաջնորդությամբ ռազմակալում են Օսմանյան Թուրքիայի մայրաքաղաք Ստամբուլը, ինչից հետո մարտի 16-ին ծրում են սուլթանական Օսմանյան սուլթանական խորհրդարանը։ Անտանտի երկրների դեմ դուրս եկած քեմալականները փախչում են արևելյան տարածքներ և իրենց նոր մայրաքաղաք են հռչակում Անգորան, այսօրվա Անկարան, որտեղ էլ ձևավորվում է Ստամբուլում գործող սուլթանական կառավարությունից անկախ իշխանություն։ 1920 թվականի ապրիլի 23-ին Անկարայում բացվում է թուրք ազգայնականների ազգային մեծ ժողովը, խորհրդարանը, և Քեմալի գլխավորությամբ կազմվում է կառավարություն։ Փաստացիորեն Թուրքիայում ձևավորվում է երկիշխանություն։ Մեկը Ստամբուլում գործող Սուլթան Մեհմեդ 6-րդին ենթակա միջազգայնորեն ճանաչված սուլթանական կառավարությունն էր, որի իշխանությունն ըստայության սահմանափակվում էր միայն մայրաքաղաք Ստամբուլով, իսկ արդեն մյուսը Աբստամբ թուրք ազգայնականների կողմից ստեղծված Թուրքիայի ազգային մեծ ժողովի խորհրդարանն էր Մուստաֆա Քեմալի գլխավորությամբ։ 1920 թվականի ապրիլի վերջերից Քեմալ Լենինի նամակագրությունից հետո խորհրդային Ռուսաստանը Լենինի գլխավորության փաստորեն առաջինն ու աշխարհում այդ ժամանակ միակն էր, որ ճանաչում է Մուստաֆա Քեմալի գլխավորած կառավարությունը։ Դրան հետևում է խորհրդային Ռուսաստանի կողմից քեմալական Թուրքիային խոշոր մասշտաբների ֆինանսատնտեսական միջոցների, պարենամթերքի, զենքի և զինամթերքի, ռազմատեխնիկայի հատկացումը։ Դժվար չէ կռահել, որ բոլշևիկների կողմից տրամադրված այդ զենք և զինամթերքը քեմալականները հիմնականում կիրառում են Հայաստանի Հանրապետության դեմ։ Պատմության ընթացքում քանիցս ապացուցված և խիստ արդիական իրողություն, հայության դեմ պատերազմող անզեն հայ բնակչությանը կոտորող հիմնականում ռուսական զենքերով զինված թուրքական բանակներ։